Չին օգնություն ցույց տա։ Լյո, ճշտի տեսնի, եթե վիրավոր տա բանկա, ճշտի, արա ճշտի։ Էլի ամա։ Էլովկա, էլի մարդա, ժողովուրդ։ Բաշկա ասես ու չի տարեք, եղ ասա։ Էլովկա ասես վիրավոր։ Էնի մարդ կաստ է վիրավոր, դու ատը չշտիտը։ Սկարվան դելու խրցավում։ Thank you.
ձեր գազետի վրա ես ինչ չարես։ Ասում եմ, ասում եմ, ես վերջ։ Ո՞տեցի մեքենա դուրս։ Մեքենան ուտեցի ստանդարտը։ Բարձր ասած մեքենա։ Առաջին սպայական գումարտակի, առաջին սպայական վաշտի, առաջին սպայական դասակի հրամանատար ոստիկանության մայոր Աշոտ Խաչատրյան։ Ժամը քանիսն է ազանգը ստացել, վթարի հետ կապված։ Ազանգը մոտավորապես երևի մի 30 րոպե առաջ ստացանք ու անմիջապես ինձ հետ միասին 4-5 կարգախմբերով երևի մի քանի հաշված րոպեի ընթացքում ասենք դեպքի վայր։ Քանի հոգի են վիրավորվել եւ վիրավորները երևի 5-6 մոտավորապես 5-6, որովհետեւ անընդհատ շտապության մեքենաներ գալիս են, անընդհատ վիրավորներին տեղափոխում։ Աքսու վարորդը մահացավ տեղում, նրան էլ տեղափոխեցին, իսկ վթարի մասնակիցները 3 տրանսպորտային միջոցներ էին՝ Գազելը, Նիսան մատնիշի մեքենա եւ Ռենո մատնիշի տաքսի ավտոմատ։ Առաջում ես կանա։ Քննությունը կատարվում է, քննիչները մոտեցել են, մանրամասները երևի չփոխվեցին։